Հունվարի 30 օրը Կիրակի։ Ցուրտ օրերը կամաց-կամաց արդեն ավարտում են եւ ես ձեր խոնար ծառա Ռաֆայել Յանոսյանս որոշեցի գնամ հանգստանալու։ Մտա տուրիստական գործակալություն եւ ասի բարև ձեզ, ինձ որտեղ կարող եք առաջարկել, որպեսզի ես մի փոքր լիցքաթափեմ։ Ասացին ծաղկաձոր։ Ասացի լավ, դե դկած է 10000 դոլարի վրա։ Ինչ եք առաջարկում։ Ասաց մենք ձեզ առաջարկում ենք չտեսնված հանգիստ ծաղկաձորում։ Ասում լավ, ծաղկաձորի տեղը գիտեմ։ Հանգստանալու ձևը գիտեմ։ Չտեսնվածը ո՞րն է։ Մտա Google, գրեցի չտեսնված ու բերեց սա։ Մտածում եմ գնամ ծաղկաձոր սոցիետ ծոնային համար դե չայնին դերմյատը չէ, ես դեմ եմ, ես դեմ եմ, ինձ թվում է սոս Ջանիբեկյանն էլ է դեմ, բայց հեռու չեն գնում, որովհետև պետք է աշխատենք։ Ի գործ։ Նիովան բենդ, ձեր բարձր ծափահարությունները, շնորհակալություն, ապրես հրաշք անձնավորություն այս հրաշալի երգով օրս սկսելու համար։ Դե իմ օրը այս ժամից է սկսում, որովհետև ես միշտ վաղն եմ գնում տուն։ Բոլորս ձեր գիտենք, որ յուրաքանչյուր Կիրակի մենք պետք է նայենք երեկոն շանթում շոուն, բայց դու գիտեք, որ ամերիկյան գրախանութներում ամենաշատ գողացված գիրքը դա աստվածաշունչն է։ Հա, գողերը գողանում են, տանում են, կարդում են այնտեղ պատվիրան, մի գողացիր, եւ գիրքը վերադարձում են կրկին գրախանութ, բայց գրախանութի աշխատողներն էլ չեն դիմում ոստիկանություն, որովհետեւ նրանք գիտեն՝ մի դատիր, որ չդատվես։ Սաուդյան Արաբիայում քինը կարող է բաժանվել ամուսնուց, եթե ամուսինը հրաժարվի կնոջը կոֆե դնել։ Հիմա վստահ եմ շատ տղամարդիկ ասելու են՝ հլը դրանց նայե բախտները ո՞նց է բերել։ Պատկերացնում եք, որ այս օրենքը գործեր Հայաստանում։ Ամուսինը առավոտից իրիկուն ընկերների հետ տունը խմում է, այս օբյեկտում արթնանում է, մի նասկուտ հայը զալում, մյուսը սաունայում, եթե բարեկամները զույգով կանչում են ինչ-որ մի տեղ, մամայի հետ է գնում, իրեք տղայա ունեցել, իրեքի անունն էլ կնգա Ինադու, իրա բարեկամների անուննա դրել, բայց այս որ պահը գալիս է, որ արդեն պետք է բաժանվեն, մի հատ ատմարտինայի սուրճ է դնում, կինը մի հատ վայելում է, ըհը, ինչ ես ուզում, կոֆե ես ուզում, դրել եմ, մեռնեմ օրենքին։ Աշխարում ամեն 2 միլիարդ մարդկանցից միայն մեկը կարող է ապրել 116 տարի։ Եվ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես։ Շնորհակալություն, դե ինչ, հարգելի հեռուստադիտող բարեկամներ, քանի որ մեր հաղորդման շրջանակներում մենք ունենում ենք հյուրեր նախկիներից, ասեմ, որ հաղորդումը մեծ ճանաչում ունի նաև անտիկ աշխարհում եւ այնտեղից ես ստանում եմ բազմաթիվ նամակներ եւ ուզում եմ մի քանի սայսպային հրամցնել ձեր ուշադրությանը։ Ահա մեզ է գրել Պաբլո Էսկոբարը։ Ռավ ջան, չեմ կարագամ, կներես, Մարադոնայի հետ կուղարկեմ։ Մեզ գրել է Վլադիմիր Իլիչ Լենինը։ Ռավ ջան, սերունդներին ասա, ինչ սովորել, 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 մարդ պետք է բախտ ունենա, բախտ։ Եվ մեզ է գրել նաև Վիկտոր Ցոյը։ Ռավ ջան, եթե ինձ որոշես մի օր քո հաղորդմանը կանչես, մի երկու օր շուտ ասա, մի հատ ցոյվեմ, նոր գամ։ Իսկ ով է լինելու այսօրվա մեր նախկիներից հյուրը, չեմ ուզում չարաշահել ձեր համբերությունը եւ այս հրաշալի կախարդական մուշուրբայի օգնությամբ մենք կիմանանք, թե ով է լինելու հյուր արդեն նախկիներից։ Դիեգո Արմանդո Մարադոնա։ Oh, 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 oh
Buenos tardes. Տարդուես բենո ջան, մստի Դիեգո Արմանդո ջան, համեցեք, համեցեք, նստեք։ Բենո մենո։ Դիեգո Արմանդո Մարադոննա։ Սե։ Հարգարժան Մարադոննա, շնորհակալություն ձեզ, որ չմերժեցիք մեր հրավերը, երբ եկաք մեր տաղավար, ասեմ, որ դուք հիմա գտնվում եք Հայաստանում։ Սե, սե, ես գիտեմ, որ Հայաստանում եմ, տաքսիստը բերեց, սաղճամփեն պատմեց, պատմեց։ Տոտոս, պատմեց, հետո 50,000 փող ուզեց։ Ինչի համար, պատմելու համար։ Նո, որ չպատմի, թե տաքսում է ինչ արեցի։ Հա, դե միչեմ կոմոդ գալ եմ, մի հատ գծերոզեթյուն։ Կտախտրում եմ, ծապարենք մեզ Մարադոննային, Դիեգո Արմանդո Մարադոննա։ Մարադոննա։ Այո, Մարադոննա։ Արմանդոն ձեր հայրանունն է։ No, no. Արմանդոն իմ օգնականն է։ Ես որ գնում եմ ռայոն, ինքն այն փոխարեն գոլեր խփում։ Հասկացա։ Որն է ձեր կյանքի ամենակարևոր գոլը։ Գոլը, ոխերա էս։ Ես երկու դուստ ունեմ։ Հետևաբար երկու կարևոր գոլ եմ խփել, կնոջս, Կլավդիայի դարպասը։ Բայց ո՞ չեմ խփել։ Բուենո։ Այո, ծապարենք, ծապարենք Դիեգո Արմանդո Մարադոննային, խնդրեմ համեցեք, նստեք, Մարադոննա, sit down, please, sit down, please. Ես նկատի ունեմ ձեր ֆուտբոլային կարիերայի գոլը։ Բենո, սա մտածում են, տոդոս, մտածում են, որ ամենակարևոր գոլը ձերով գոլն է, բայց նո, ամենակարևոր գոլը, երբ որ Նապոլիում խաղում էի, վերջի րոպեին դրեցի, որ Մարադոնա զաբիոտ, ես որ կխփեմ, ու խփեցի, 8-8-ով տարավ, լավ բան բռնեցի։ Հետո այդ փողը ամբողջը դրեցի շների վազքի վրա ու պարտվեցի ամբողջը։ Չգիտեի, որ այդ մրցմանը հովազել է մասնակցում։ Բայց ասում եմ, որ դուք մի հատ տղա էլ ունեք, որին չեք ընդունում, հա, կա այդպիսի մի բան։ Նա, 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 նա։ Այդ գոլը խաղից դուրս էր։ Մարադոնա ջան, դուք ունեք կարողություն մոտավորապես 150 միլիոն դոլար։ Ինչ է կարել այդ գումարները։ Փող չուզես։ Արմենիոս տոդոս, փող չկա, փող չկա, չունեն, չկա։ Տոդոս արմենիոս աֆերիստո։ Չէ, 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 չեմ ուզում։ Ասեմ, ասեմ։ Դե գիտեք, աղջիկներ, մեքենաներ, խմիչքներ, հաճույքներ, այդ ամենը առա, հետո չկարեցա ծախեմ։ Աղջիկները բառավեցին, մեքենաների գները անկան, խմիչքները հնացան, բարդիները խշացին, ուրիները լաց եղան, բենա, մայայլ չկանգնեցի։ Մարադոնա ջան, նայեք, մեր Հայաստանում ունենք մի այսպիսի ասացված, իսկական տղամարդը պետք է ծառ տնկի, տուն կառուցի և զավակներ ունենա, իսկ ինչ պետք է անի իսկական արգենտինացի տղամարդը։ Սե, սե, իսկական արգենտինյոսը, այսինքն մի, պետք է ծառ տնկի, հետո այդ ծառը մշակի, հետո չորացնի ու… Լավ, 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 լավ… Շնորհակալություն, դուք ոնց ասում համել լավ տենց պլաստիկա ունեք, Մարադոնա ջան։ Լավ, Մարադոնա ջան, անցնենք հաջորդ հարցին։ Նայեք, 1996 թվականին դուք Հայաստանի հավաքականի հետ խաղացել եք ֆուտբոլ։ Սի։ Եթե չգիտեք, դուք հեռուստադիտող բարեկամներ, խնդրում եմ ուշադրությունը դեպի էկրանին։ Diga es Grigorian, se acerca Cocharian, el pase para Maradona. Simplifica Maradona. Encerrado y sin salida Maradona. El contraataque entonces para Cocharian, el pique de Avetisian. Cambió la dirección, Cocharian apuntó, Cocharian, el remate de Cocharian, no, el pase para Artur Petrosian, el empate, gol. Bravo, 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 bravo. Bravo, Armenios. Ինչ հարաբերությունների մեջ եք հայերի հետ։ Այս խաղից հետո կամ ընդհանրապես
Շատ լավ հարաբերությունների մեջ ենք, խաղից հետո հայրին, ընդե, ասեցի գնանք կոֆե խմենք, ասեցին չէ, ինչ կոֆե, ո՞ դու պելեն չես, հաց քցի, ասեցի, օքե, Բուենոս Այրես մի հատ լավ օբեկտ կա, ներքևը կոչվում է Բատիստուտայի մոտ, գնացիք այդ օբեկտ ու հաց քցեցի, բանակի քեֆի սեղան քցեցի, վրատարը մի գոլ կերավ խաղի ժամանակ, բայց այդտեղ 15 հատիկի բիր կերավ, ֆենոմենով, փորքե, հետո հաշիվը բերեցին, խաղը բրցավ 1-1, բայց հասկացա, որ 1-1 էլ կարելի է խիղճ ունենալ, այդքան բան չպատվիրել, մոտս փող չմնաց, 10 պեսո մնաց, ում էինք մի կտոր պաս տվել. Հիմա ինչ անենք, Մարադոնա ջան, հետո մեր հայրի ձեռնա։ Լավ, լավ, Դիեգո ջան, մի հատ էսպիսի հարց եմ ուզում։ Անո մոմենտո, պոր ֆավոր, Ռաֆո, մոտս լավ բան կա, կարող ա ուզում։ Չէ, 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 դա եթերում մենք գտնում ենք, չէ, չէ, եթերում չի կարող։ Օմո, լավ բան ա։ Հայաստանում եթերում նման բաներ չի կարող։ Դե լավի մայքերից կուզես։ Հա, եթե ուզում եք ինչ-որ բան, տակ կա։ Մարադոնայի մայքերից։ Հա, Մարադոնայի մայքերից, եթե կարելի է։ Ես գիտեի, որ կուզես։ Where is Steph? Okay. Regal, sag Buenos Aires of Ras, sens my catches got there. Autokos bambaka khatana. Lucky spitak Mike, huh? Hey. Spitak kalek Mike, huh? Hey. Hey. Okay. Ես գիտեի, որ քո դուրը չի գա, ես մենակի մեռնելու օրը չգիտեմ։ Ես գիտեմ։ Ոչի բան, Մարադոնա ջան, այսպիսի մի հարց եմ ուզում ձեզ հիմա տալ։ Ըստ ձեզ, ձեր կարծիքով Հայաստանում ֆուտբոլը կզարգա։ Ոնո մոմենտո, պոր ֆավոր։ Դեք ես կարող եմ։ Օրե։ Օրե։ Պոր ֆավոր։ Մարադոնա ջան, ըստ ձեզ Հայաստանում ֆուտբոլը կզարգանա։ Նո, չի զարգանա ֆուտբոլը Հայաստանում։ Հայերը պաստալ չգիտեն։ Արգենտինա ամիգո ունեմ, անունը Սակուլիկա։ Քույր ծտերի հետ է ֆռում։ Ասեցի ծտերիցդ մեկին պաստ ու բզեմ։ Ասես նա ու չեմ տա։ Ես այտենց չեմ մտածում, ոչ թե ծտերի հետ կապված, այլ ֆուտբոլի հետ կապված։ Դրա համար չի զարգանա։ Չէ, նայեք, Մարադոնա ջան։ Օքեյ, կապրեմ կտերամ, կզարգանա։ Դժվար, բայց լսեմ մի բան ասեմ, ես վստահ եմ, որ Հայաստանում ֆուտբոլը կզարգանա։ Գոնե ես վստահ եմ։ Զարգանալու համար նախ պետք է պենալո խփել սովորեք։ Դե ինչ, Մարադոնա ջան, քանի որ մեր հաղորդումը անվերջ չի ու ձեզ էլ քանի որ հələ չի թողել, առաջարկում եմ միասին պենալ խաղանք։ Միչև մենք պատրաստվենք արդեն, ոնց որ ասում է պենալ-պենալին, ես առաջարկում եմ քեզ մեր Ատմարտինա սուրճը 3-1-ում խմիր, վայելիր, հավաքիր էներգիատ, որ 3-1 կրեմ։ Իսկ մենք, հարգելի հեռուստատեսող բարեկամներ, այս պահին կտեսնենք, թե ինչպես է Ռաֆայել Յանոսյանը եւ Դիեգո Արմանդո Մարադոնան զմիմիմյանց հետ խաղում պենալ։ Վերջապես, հիմա կասեք ինչը վերջապես։ Վերջապես ես կզգամ, կշնչեմ նրա բույրն ու կվայելեմ Ատմարտինայի հերթական նորությունը։ Յուրօրինակ ու գեղեցիկ փաթեթավորմամբ համեղ սուրճ։ Շատ կարևոր է իմանալ, որ տարիների բովման փորձի շնորհիվ է, որ Ատմարտինայի սուրճը ունի նման անկրկնելի նրբին համ ու հիասքանչ որակ։ Հավատարիմ մնալով իր սկզբունքներին, Ատմարտինան մշտապես ապահովում է բարձր որակ։ Արաբիկա եւ արաբիկա ռոբուստա համադրությամբ, ինչպես նաեւ 3-1-ում սուրճի տեսականին, իմ եւ ձեր երեկոները կլցնեն թարմության շնչով եւ կապահովի բարձր տրամադրություն։ Ատմարտինա։ Դենչ, հարգելի հեռուստատեսող բարեկամներ, այս պահին Ռաֆայել Յանոսյան, Դիեգո Արմանդո Մարադոնա, պենալ։ Սկսեցինք։ Պատրաստո՞, Ռաֆա։ Պատրաստո։ Տո՞, Միրամի, հետո Մարադոնա ջան, որովհետև օհ, սենց փաստուեն։ Մի հատ ընտրում եմ գնդակը փոխանցենք Մարադոնային, ոչինչ, Մարադոնա ջան, տենց էլ ա լինում։ Գրացիաս, անսանոթոս, գրացիաս։ Օա։ Ունո, դոս, դոսա։ Օ։ Գոլո! Գոլո! Ֆենոմենո։ Ֆենոմենո, ֆենոմենո։ Մի հատ էլ Մարադոնա ջան, որը ծրասմա երրորդն է եւ տեսնենք ինչ ա անում։
Uno, dos, tresos. Ես պատրաստ եմ։ Պատրաստո։ Պատրաստո, պատրաստո։ Օ, ջարդերո։ Վե։ Ահ։ Ահ։ Չորացի։ Տրես, տրես։ Գնաց։ Տրես։ Բայց, բայց եթե մնանք, հետո կփես լուսամուտները շարթենք։ Լուսիկ ճակներ էս Մարադոնաներ։ Քեմի չէ Մարադոնաներ։ Դե որ տեսա էս էլ Ջենիֆեր Լոպեսն է։ Դե բայց իրոք Մարադոնաներ, Լուսիկ ծոցիա։ Բայց թաղ է Մարադոնայի։ Հե։ Ոքերեք։ Ուերո։ Բանը։ Կուբինը տանեմ ես Մարադոնային։ Լուսամուտներս քյոզալական ճարթեց։ Գոմայի։ Ոչինչ։ Այդտեղ Ռաֆիկ։ Հա, հա։ Դե Էրիկա, Էրիկա գնաս հոկտեմբերան գաս։ Սարկել է ջրի ճամփա։ Անցած անգամ էլ ասիր Հուլիոս Կեսարն է պատյաստում չիշի կարել։ Հա։ Դերես, Լուսիկ այչի կրկնի։ Ոչ, օքեյ, օքեյ, ցոկեքի։ Ոչինչ, մեր մոտ Հայաստանում այսպես տատիները տենց ինչ-որ բան են անում, էլի։ Լաչարո տատիա։ Հա, լաչարո տատիա։ Մի հատ Մարադոնա ջան, քանի որ նորից կրկնեմ, եկել եք մեր հաղորդումը ամբերջի, առաջարկում եմ մի հատ միասին սելֆի անենք։ Սելֆի։ Սելֆի անենք մի հատ։ Սելֆի։ Մարադոնա ջան, ես ու մեր հերոստատիտողը գիտեն, որ դու ահավոր պոնտավիկ եք, ուզում ենք ձեզ տանք հրավիրատոմս, մենք մեր Հայաստանում ունենք շատ աղանդավոր մի անձնավորություն, Մհերը, ստենդափ անող Մհերը ներկայացում ունի փետրվարի 17-ին, կոչվում է Պոնտեր։ Եկեք մի հատ մեր հայկական Պոնտերը տեսեք, վայելեք։ Շոգրայսաս, բացիրով։ Ու առաջարկում եմ միասին մի հատ TikTok էլ անենք ու ոնց որ ասում է, դուք ձեր ճամփով, մենք էլ մեր հովանավորներով։ Muchas gracias. Vamos. Futbolista Iñare, Goliarca, Chicane de Andermann, Meralisca. Futbolista Iñare, Futbolista Iñare, Futbolista Iñare, Chicane de Andermann, Maradona, Chicane. Bueno. Այո, բարձր ծափարություններով ճանապարհեց Դիեգո Արմանդո Մարադոնա. Դեմոկրատ կահույքի սրահ Հայաստանում բարձրակարգ կահույքի առաջատար արտադրողներից մեկն է։ Ուզում եք իմանալ ինչու՞, ասեմ ինչու։ Դեմոկրատը ներկայացնում է տրենդային, ժամանակակից պանջդային համապատասխանող գերհարմարավետ կահույք, պատրաստված իտալական, բելգիական, անգլիական էքսկլյուզիվ գործվածքներով, որոնք իրենց տեսակով Հայաստանում կարելի ասել միակն են։ Դեմոկրատ կահույքի սրահ, Հասեն Իսակով 16/4։ Դե ինչ, հարգելի հերոստատիտո բարեկամներ, չեմ սիրում, որ ասում են հաջորդ հյուրը, բայց դե հո ամեն ինչ իմ ուզելով չի, դրա համար ես կներկայացնեմ մեր հաջորդ հյուրին։ Մարտով ծնվելուց պատվաստվել է հումորի հետ։ Մարտով կանգնած է հայկական ակումբային հումորի ակունքներում, նոյից ինչ չէ, բայց նոյի մայրիկն է։ Մարտով ունի երաշտական կրթություն, բայց սպորտոնից էլ երգում է, մարդկանց մոտ տոն է առաջանում։ Մարտու մարդու նշանակում է ոսկի, իսկ ազգանունը խնդություն։ Դիմավոր է ոսկի մարդ, ով վերում է միայն բարություն, ամենա Սառա Սահակյան։ Սառա Սահակյան, ձեր բարձր ծափարությունները։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Կներեք, ես սովորացնեմ, որ պետք է կինը նստի, ապա նոր տղամարդը խնդրեմ Զարջան։ Ինձ կստացի գյուղում մենակ էտ են սովորացնում։ Զարջան, ոնց ես։ Շատ լավ, Ռաֆ ջան։ Տրամադրությունը որ քո մոտ եմ եկել։ Վայ, բայց ես նայ ես թերթում եմ ալիքները, այն ժամանակ մտածում եի ինչ հապակասում։ Հիմա մտածում եմ, որ ամենից տեղն է, որովհետև դու կաս արդեն Սանթում Ռաֆայել Երանասյան։ Զարա Սահակյան, տաղանդավոր մարդ միջատավ ուզեց։ Մերսի, մերսի։ Զարջան, ոնց ես, ինչ կա, չկա, ինչով ես զբաղված, ինչ ես անում,
մի փոքր տենց կարելի է պատմել քո մասին։ Գործ, քեֆ, հալ, առողջ։ Լավ եմ, առողջ եմ։ Շնորհակալ եմ Զարա ջան, շատ ամենից, որովհետև Դե բումսը նկարահանում ենք, ինչպես մի այդ տեմպո ռիթմը պահում ենք ամեն շաբաթ, մենք եթերում ենք։ Նոր ներկայացում կա, Կինկոդ ներկայացումը արդեն Ստանիսլավսկա անվան թատրոնում։ Պատրաստվում եմ մի հատ, գաղտիկ չեմ ուզում բացեմ ուղղակի։ Չէ, գաղտիկ դեռ մի բացել, ասում եք դես ոնց, այն որ պուճուրիկ անոնսիկներ քո մասին։ Անոնսիկներ։ Պատրաստվում եմ արդեն ես միայնակ հանդես գալ։ Լուրջ ես ասում։ Այո։ Ասեցի անկեղծացի հետ կա։ Այսինքն մոնո ներկայացում ստենդափ ինչ-ինչ ժանրի մեջ։ Մոնո ներկայացում ավելի շատ։ Որովհետև տարբեր ենք էլի ստենդափը մոնո ներկայացումից, որովհետև մոնո ներկայացումը ըստիս ինքը մի քիչ ավելի տենց արտիստիկ է, էլի տենց մի տեսակ սենց։ Պատրոնի էլեմենտներով համեմված է։ Ժարջան, կարող ես սուրճ խմել, ցավը տանեմ թարմանալու համար, որովհետև այս հաղորդման շրջանակներում ինձ թարմություն է տալիս ատ մարտինայի սև սուրճը։ Ռայսկայ նասլաժդենի։ Ես սուրճը միշտ ցանկանում։ Զար, ասեցիր Կինկոդ ներկայացում։ Կինկոդ ներկայացումը վաղուց կա։ Բայց հիմա արդեն հանդես է գալու Ստանիսլավսկո անվան թատրոնում։ Փոփոխություններ կա ներկայացման մեջ, թե նույն ներկայացումն է, ինչ որ բաներ փոխվել է, թե ավելի տենց ինքը նույն ներկայացումն է, բնականաբար արդեն ավելի մեծ բեմում պահանջարկը։ Պահանջարկի առումով, այո, քանի որ շատ էր, ու մենք հաճախ ենք Ես տեսել եմ ներկայացումը, ովքեր որ չեն դիտել ներկայացումը, ասեմ մի հրաշալի ներկայացում, ռեժիսորն է իմ շատ լավ ընկերը, Սեթրակ Գոջամանյան, մեր իրանահայ, բաբամ, բարով ես եկել Սեթրակ, մեր Հայաստան աշխարհ։ Բարով ես եկել, քո հաշնակալություն, կարող եք այո ծափարել Սեթրակին։ Շնորհակալություն հայտնենք Գոջամանյան Սեթրակին, որովհետև ինքը մի հատ նոր շունչ ա բերել մեր թատերարվեստ։ Ապրես Սեթրակ։ Սցենարի հեղինակն է իմ շատ լավ ընկերը Արմենը Վարդանյան, որի համար ես կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել, հրաշալի ներկայացում, որտեղ զբաղված են քաղաքի տաղանդավոր դերասանուհիները, երգչուհի եւ մի հատ տղա։ Ո՞վ է այդ տղեն։ Մեր Ստեփան Եղանվարյան, բայց արի չակերտներ չբացենք, թող գան տեսնեն, էլի որովհետեւ այդ մի հատ համ ու հոտ այդ վերջում, որ ամենից դրա սուրճը կառծվում։ Զար, ես ունեմ այստեղ մի քանի հարցեր, որոնք գրել եմ, ուզում եմ այս հարցերը անպայման քեզ տամ։ Ուզում եմ լինես մաքսիմալ անկեղծ, ուզում եմ լինես պատասխանես մաքսիմալ անկեղծ, որովհետեւ այնց վախենալու հարցեր չեն, ընդհանրապես։ Հաճա բան։ Ուրեմն սենց Ատամ հատիկիտ, ինչ մասնագիտություն ես ընտրել, եթե հիշում ես։ Քաշել։ Տատուս եմ քաշել։ Գիտես, այդ ոնց եմ քաշել։ Այն որ շարում են, սպրոցը քաշել եմ, սաղ շուռ եմ տվել, ասել, հա, ես ինձ քաշել։ Ես ինձ քաշել, հա, լուրջ եմ, հիշում, ոնեք եմ չեմ հիշում։ Ինձ թվում է, մերոնք ընձի ատամատիկ չեն արել։ Լուրջ եմ ասում, դրա համար ես ինձ անիմաստ մեծանում եմ, եթե ատամատիկ անեի, անկեղծ, թող այն շոմի բանի հասնեի, դրա համար ոչ տուն ունեմ, ոչ կին։ Չկա, էլի, հա, չկա։ Կամ սաղ քաշել ես միանգամից։ Դու չես սպասի ատամատիկին։ Ռավ կամ այն որ շարում են մամաները, բայց այն որ լավ մասնագիտություններ առաջ են, է, բերում։ Այո, երեխե մի հատ միա։ Ու կարմիր փուչիկի մոտեվը, հելիկինա, հելիկինա, տեսնի։ Երեխե մի հատ ուրիշ բանա, բեկարը մեդի չէ, էդի չէ, լես եսի, մամայի։ Էդի չէ, կարմիրներ։ Էդի կարմիրներ ընտրել, հենա կարմիրներ ընտրել։ Արեք, դիմեք որ այդ ատամատիկի պահը ուրիշ ձև էր, այն որ սենց մեծ ինչ որ կոնֆետներ են լցնում երեխո գլխին, երեխեն տրավմա էր տանում։ Ինչո՞ տրավմա էր, հիմա հատուկ ինչ որ ասես բաներ կա բերում են պահում են երեխու գլխին, ինչ որ ասես կինդրիկներ, մի տեսակ ոնց որ հայոյան կլիներ, կինդրիկներ կան։ Պապկությունը մտա։ Այդ կինդրիկի մեջից է հանում ինչ որ մասնագիտությունները, բաները, իսկականից էվոլյուցիա։ Տարոսիկներ կա, այն ժամանակ։ Էվոլյուցիա, հիշեք էս բառը։ Էվոլյուցիա։ Հա, տարոսիկներ կա բան։ Լավ, հաջորդ հարցը Զար ջան։ Երբ որ 32 ատամը կար, դու կայր, վիտամին ակումբը կար, դու կայր, հիմա Women's Club-ը կա, դու կաս, մինչև երբ ես պատրաստվում լինել։ Եղել եմ, եղում եմ, եղ պտի եղամ։ Անկերս, միշտ պետք ա մնաս, նայ։ Քանի դեռ Սահակյանների հետ կապս լավ ա։ Հասկացա Զարջան, հեշտ ա աշխատել այդ աղջիկների հետ։ Շատ։ Սկզբում մտածում էի, որ աղջիկների հետ փորձ չունեմ, այս այն մաս փոկելու այդ շրջանը շատ դժվար եմ հաղթահարելու, բայց հետո հասկացա, որ աղջիկների հետ աշխատել այդ մի հատ գերագույն հաճույքա, որտեվ դե ամեն դեպքում կին են, իրար հասկանում են կես բառից։ Հասկացա։
Զարճան, ուրեմն նայ, դու ունես լավ լսողություն ու լավ ընկեր։ Հե՞։ Հա, մորաս դե։ Զարա, դու առաջ ունեի լավ լսողություն, այնտեղ էլի։ Զարճան, դու առաջ, ահ, վաղուց դու ունեի լավ լսողություն, ունեի լավ ընկերներ։ Հիմա մենք այդ երկու հնարավորությունը պետքա միասին փորձենք։ Ինչ ենք անելու։ Քո ընկերները քո մասին ասել են բաներ, չգիտեմ, լավ բաներ են ասել, վատ բաներ են ասել։ Մենք հիմա պետքա լսենք շուրտված տարբերակով, էլի։ Մենք հիմա պետքա լսենք ու փորձենք հասկանալ ինչ են ասել քո մասին, դու պետք է ասես ինչ են ասել քո մասին, ու հետո ասես թե ով է որ այդ ասելա քո մասին։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Քեզնա գուտահարույի իստերեքներ շովանարա։ Չէ, մի քիչ կողնեն ասեք քո մասին։ Չէ, պրոստ ասած ոչ։ Կողնեն, թարս տարբերակը, դու լսեցիք թարս տարբերակը, կողնեն ասեք, չի գիտեմ, կողնեն ինչ ասեք մասին։ Ոնջ հազ։ Կոնկոլա։ Նա խնդալու կլոր ծղը։ Մի հատ էլ լսենք, լե Զարջան։ Հա, լավ։ Քեղնա, գուտ հարույի, քիստերեք, ներ, շովանարա։ Շողմանա։ Ովա դու, կարաս իմանաս ովա։ Արմուշնա։ Արը։ Արմուշ ջան, մերսը։ Ապրես, ծապարում ենք։ Լուր։ Ծապարում ենք, նայովա, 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 Արմուշնա, Արմուշնա, քո մասին ասելա լավ բան է։ Հինապերը։ Այո, բայց դե ինչ ասի Արմուշը, խնդրում եմ ճիշտ տարբերակը լսենք արդեն, թե ինչ ասի Արմուշը։ Ավանդավոր, խենթ, գեղեցիկ, յուրահատուկ, անկեղծ։ Մերսի շատ։ Խնդրեմ, կարող ես Արմուշին քո բարևներն ուղարկել, որտեղ ձերը թերախոս չկա, SMS չես կարողանում ուղարկես։ Ապրես շատ։ Հազարապատիկը դու ես այդպեսին։ Իսկ Արմուշից ասեմ, դե քանի որ հիմա Միացյալ Նահանգներում է, ես ելնում եմ որ զանգես Արմուշ ջան։ Վերջես իրար հետ ենք խոսում Արմուշին։ Ուրնակ ես Արմուշին եւ զանգում։ Արմուշին եւ զանգում, ինչ-որ բան ուզում եմ։ iPhone-ս կբերես։ Վերջի խոսակցությունը իմ ու քո, ես դու Արմուշն ենք իրար հետ խոսել։ Ճիշտ է, ճիշտ է։ Դե ես մեծացել եմ։ Շնորհավորում եմ Արմուշին, արդեն երրորդ բալիկին են, չէ՞, սպասում։ Արմուշ ջան, շնորհավորում եմ սերտանց քեզ լույսային պատիկներ։ Նայ, հիմա ահագին ահագին ժամանակները փոխվել են։ Առաջվա պես չի, սիրելի հերոստատիտող բարեկամներ, որ նստես սպասես Ամերիկայից, որ բարեկամները քեզ ինչ-որ տեխնիկա ուղարկեն։ Mobile Center, ցանկացած Mobile Center մտնում եք եւ վերցնում եք ինչ ուզում եք, ինչ ձևի, ինչ որակի, ինչ մակարդակի, ինչ գնի որ ուզում եք, խնդրեմ, Mobile Center։ Իսկ մենք աստին թաջեք։ Տեսնենք ո՞վ է։ Ինչ որ բան ասել։ Էլի մարդիկ ամ ոքը մասին, հա, բա ոնց միշտ։ Մոտավորապես 3-ը։ Լսենք։ Յուգարոսո շովանա շատ արեմա ֆինզա շատ նախո։ Էս դեր չինականների շատ։ Դա չինական է, հա։ Բարիա Պրպեջո։ Բարիա քեթոտա մեդալ։ Նաշատ բարիա։ Դա լավերակը լսում եք ու ինձ բարիա դա դայեն։ Նաշատ բարիա Պրպեջո, բայց մի բառ արդեն ֆիքսեցի տաղանդավոր։ Տաղանդավորը ֆիքսես։ Ով կլինի, ով կարա քեզ տաղանդավոր։ Ինչ մայրական ձայն կարել է։ Մի հատ էլ էլի խնդրեմ բարոն։ Մայրական ձայն կար։ Խնդրում եմ մի հատ մեր մայրիկին լսենք։ Յուգարոսո շովանա շատ արեմա ֆինզա։ Անինա։ Բրավո, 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 բրավո։ Ասացի մայրականի։ Խնդրեմ, Անի Խաչիկյանին կարող ես տեսնել։ Անի, գեղեցկուհի։ Գեղեցկուհին, իսկ ինչ ասել Անին մեր Զարայի մասին։ Հոգատար, ազնիվ, համբերատար, տաղանդավոր, ոսորագույն։ Ինքդ ես։ Ոսորագույն։ Ոսորագույն։ Ոսորագույն ի՞նչ է։ Ես Սիմիջո։ Վերջին։ Ոսորագույն։ Ոսորագույն։ Կարմիր մազերով, ինձ հուշում եմ, որ դա կարմիր մազերով։ Կարմրագլուխ։ Զգացել ես։ Ինչ, ինչ հայկական։ Անի ինքդ ես եղավ։ Էլի ունենք, չէ՞, մարդ, որ Զարայի մասին արտահայտվելա չինարեն։ Խնդրեմ։ Ինքներս իլես ապսա լույս դորը շնրախ։ Էլա։ Իմացավ։ Ո՞վ։ Պոնչը։ Բրավո։ Էշեվա։ Բրավո։ Պոնչ։ Ինչ ասե Պոնչը Զարայի մասին։ Լսի, գիտես ինչ ասել, ասում է շատ փող եմ իրան պարտ։ Բայց պարտ ենք։ Մեծ գումարներ։ Պարտ ենք ես, Պոնչ, եթե պարտ եք, ուրեմն անպայման բերեք Զարայի փողերը տա։ Ինչ ասե Պոնչը Զարայի մասին։ Հա, հա։ Ընկերասեր, խառնաշփոտ, սյուր, անսպասելի, զրնգուն։ Ես վստահ եմ
համոզված եմ, որ այն ընկերներին, մեր ընկերներին, որ լսեցին քո ասցեին ինչեր են ասում, ես վստահ եմ, որ բոլորը անկեղծ են ու ասել են ճիշտ։ Ես իմ եւ ամբողջ թիմի կողմից կարող եմ ավելացնել, Զարջան, հա, իրոք դու շատ տաղանդավոր ես, դու շատ լավ ընկեր ես, դու շատ լավ մայր ես, դու հրաշալի քին ես, դու հրաշալի անձնավորություն ես, դու լավն ես, Զարա։ Զարա, չարտագաղթես անդար, հենց արտագաղթեցի, որտեղ որ գնացի, կգամ կտամ բերամիրանը կջարդեմ։ Զար, քո տղայի անունը Նոյ է։ Ինչու Նոյ։ Ինչն է եղել պատճառը, որ դու տղայի անունը դրել ես Նոյ։ Ռավ ջան, պատմեմ։ Պատմի։ Ահա, գի ժամանակում ես, ես քեզ եթերը, ես քեզ հանդիպեցա, ես քեզ երաժիշտերը, պատմի քո անունը։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, շատ բարդ է իրականում տղա երեխայի անուն ընտրել, այն որ կարճ լինի ու իկեր չչածանցեն իրան, ու անդդ ամուսնուս հետ մտածում ենք ինչ անուն, ինքը դե ֆուտբոլի մեծ երկրպագու է, ֆուտբոլիստների անուններ ասում, երկոր, ես հենց ուշադիր, սենց տեսում էի, ու այն որ թվարկում է, թվարկում է, թվարկում է, դասի կաղա դնենք գնդակ, սենց դավ չի, ու հետո որոշեցի Նոյ ու մի անգամից է տեղավ, սենց Նոյ, լսիր և նրանունը դիր Նոյ, այդենց Նոյն եկեք միատ սենց թատիկով անենք, Նոյն համ ոնց որ այն ուրեմն ասում եմ մեծացած փոքրացած, արա իրո գիտի մեծը ով է, իրո գիտի իրան ասենք շրջապատի մեծ ինչ ձև պահի, երբ որ փորձեր են լինում ասենք դե գալիս են Նոյ այնտեղ, ես զարմանում եմ այդ երեխայի դասիրակության վրա, ապրես որ այս ամեն ինչի հետ մեկտեղ ասենք դե փորձեր, ներկայացումներ, նկարներ բան հասցնում ես համել դասիրակես գոտիով, գոտիով վերևը մեղ, վերևը մեղ, ապրես ծավտան։ Էլի ունեմ հարցեր, Զարա ջան, քեզ այսօր ես քեզ շատ-շատ հարցեր եմ տալու, նայ պատկերացրա շոու բիզնեսի տաղանդավոր անձնավորությունները, երգիչներ, երգչուհիներ, դերասաններ, դերասանուհիներ նույն օրը ներկայացում են դրել, ասենք մեկը համերգ, մեկը ներկայացում, մեկը չգիտեմ ստենդափ, ու քեզ բոլորը հրավիրել են այդ օրը, բոլորը այդ օրը դրել են ներկայացումը կամ համերգը, քեզ բոլորը հրավիրել են, բայց ես այդ օրը իմ էվոլյուցիա ներկայացումը չեմ դրել, ես ուրիշ օր եմ դրել, ուզում եմ հասկանալ, ընտրի են երեք հոգուն, ում ներկայացմանը կամ համերգին կգնայիր այդ օրը, բոլորը, դու էվոլյուցիան չես դրել։ Չէ, այդ օր ես էվոլյուցիան չեմ դրել, որովհետև եթե ես այդ օրը էվոլյուցիան դնեմ, ոչ մեկի տոմսերը չի ծախ։ Ովքեր են ցանկանում։ Բոլորը, ում գիտես ցավը տանեմ։ Սենց ասեմ քեզ, ում գիտես, ում գիտես, այդ օրը ինչ որ բան արեմ։ Ձեր վերջին ներկայացումը ես որ դիտեցի, ով է ռեժիսորը։ Արա Երնջակյանը։ Վերջ, բոլոր իր ներկայացումների ես մեծ սիրով կգնամ, անկախ նրանից թե ովքեր են ներգրաված։ Դու սիրում ես կամերային թատրոնի ներկայացումները։ Ես զգում եմ, որ դու շուտ-շուտ ես գալիս մեր ներկայացումներ, կարող ա գաս կամերային թատրոն։ Կարող ա գա։ Չես կարա, ասես, առաջա։ Ահա, ասենք ընտրեցիր, արա Երնջակյանի ներկայացումը, կամերային թատրոնի ներկայացումները։ Մի այլ երգիչ։ Երգիչ։ Մեր Արամի։ Արամին, մեր Արամին շատ լավ, մեր Արամին, մեր Արամին, մեր Արամին, Էմպետրին, խոսքը Արամ Էմպետրիի մասին, էլի, Արամի, մեր Արամ Էմպետրիի համերգը կգնայր, էլ, քանի հոգու պիտի թվարկեմ, մի հոգի մնաց, վերջ, երգիչներ, երգիչներ, էլ մարդ չկա, գալիս էր կամերային թատրոն, մեկ էլ Արամի համերգին։ Այո։ Էն մեկն էլ պահի իմ էվոլյուցիային։ Ես քեզ անպայման հրավիրատոմսը կտամ, որ դու գաս իմ ներկայացմանը։ Ես դժվարանում ընտրություններ կատարելուց, այնպես։ Մի հատ էլ ասմունքող։ Լիանայինը գնա։ Ադ Լիանայինը գնա, դե անարմար է, աղջիկան մենակ թողնել։ Հիմա ես քեզ ուզում եմ տալ, ասենք, սենց Հա։ Երեք անշունչ առարկա, սա Սա եւ ասենք գիտարիոն։ Է։ Հիմա դու ասենք այս երեք անշուճ առարկայից ինչ որ չնա դեզի շնչավոր ա, սրանից ինչ որ ձեն գալիս ա, ինչ որ բան փորձի կերպար ստանալ ու մի ինչ որ տենց հետաքրքիր բան ձոնիր մեզ, ինչու միայն մեզ, այլ նաեւ հերոստադիտողին։ Ես հիմա միկրոֆոնը ռս։ Ոնց հասկացա, սա ինձնից անպակաս ա։ Ահա։ Ուշ գնում եմ իմ։ Շատ լավ, նա Զարջան, շատ լավ նա։ Մի տեսակ ասես, գիտես ինչ ոնց որ բանը, այն որ
Փարիերեգո, փարիերեգո։ Կիսա, կիսա հասած մոշլն է զար։ Ավելի ճիշտ դես ոնց էլ գազալ են առնում, այն վերևի մասը ցելոֆանից դուրս անում, դեսա գույնը փոխում ամս։ Լսի, բայց ստեղ նա շար լիներ, խնդիր չէր, ես լարայինով տենց... Չէ, դու հիմա արա, ես... Կա կանոնի նման սենց... Ոնց ուզում ես, ես միկրավոնը դրա համար եմ բերել, ես կարամ սենց պահեմ միկրավոնի մոտ... Բահա, բարդ հեղինակային երկրի երկրի։ Լավ, քանի որ ասմունքողի ժամանակ ես մարդ չընտրեցի, այսինքն չընտրեցի ում եմ տալիս, ես հիմա ասմունքում։ Հա, ասմունք եմ ձեզ։ Ասմունքում ես, թե ասմունքախառը երգում ես։ Նաև։ Երկու նաև։ Այդպիսի երեկոների ժամանակ։ Դե ի՞նչ, սիրելի հանդիսատես եւ հերոստատիտող բարեկամներ, այս պահին մենք բոլորս վայելում ենք Բերկոնդա Վելինսկայի հրաշալի ստեղծագործությունները, բնականաբար շանթի եթերում։ Ու հայտնվեցի ես ուշադրության կենտրոնում։ Լավ, սկիզբը խոստումնալից է, դավայ։ Ինչպես կին վարորդը գազալցակայանում։ Ու հայտնվեցի ես ուշադրության կենտրոնում։ Ինչպես մոմիկը, երբ բուժելուց են դնում։ Լավոյն։ Իսկ այժմ ձեզ եմ ուզում ներկայացնել, սիրելի բարեկամներ, հետևյալ երգը, որը կոչվում է միջազգային սիրո խոնարհում։ Որտեղ ես իմ երևանցի ասպետ, ուզում եմ քեզ գրկեմ, գրկես գրկի գրկեմ, գրկեմ գրկեմ գրկենք, որտեղ ես Փարիզեցի ասպետ, ուզում եմ քեզ ժտեմ, ժտեմ ժտես ժտի, ժտեմ ժտենք ժտենք, որտեղ ես իմ գավարցի աղբեր, ուզում եմ քեզ գրկուկ, խակարկի կարկուկ կարկուկ, որտեղ ես իմ եստի աղբեր, ուզում եմ քեզ բերիվանե, զարպանե զարպանե, ասմարա բերիվանե։ Բրավո, Զարա, բրավո, Զարա։ Շնորհակալություն, շնորհակալություն հայտնենք Գյուրգյուրդյան Բյուրբյուշկլետեսնին ճանոն հատոց ծավտանը։ Դու կնդրեցիք և ակնդրեցիք մի խենդ կնոջը, խնդրում եմ, շատ ուժգին մի քննադատեք և դատեք։ Չէ, Զարջան, մենք չենք քննադատում, կարող ենք այս գիտարը դնել այստեղ, այս մոշը իմ գրքից, հա ծավտանեմ, դա արդեն կարող ես հանել, ես խնդրում եմ ծապարենք Զարա Սահակյանին, շատ բարձր։ Զարգան, մի եսպիսի բանել եմ ուզում առաջարկել քեզ, քանի որ այսօր այս տաղավարում ներկայ ես դու և ներկայ եմ ես, չենք կարող մեր հեռուստադիտող բարեկամներին և հանդիսատեսին այսպես սենց թողնենք, որ սենց թե երկուսով բեմում էիք մի բանել, երկուսով անեիք բան, պետք է ինչ-որ տենց մի բան լինի։ Հա, նայ, արի մի հատ երկուսով յարեթ, մի հատ երաժշտական ինչ-որ բան ձոնենք և նվիրենք մեր հանդիսատեսին և հեռուստադիտողին։ Վերջերս Հայաստան հաղթանակ բերեց մեր Մալենան, մանկական Եվրատեսիլի շրջանակներում, այո, եկեք բարձր ծափարենք Մալենային, այո, քամի երկով և այդ քամի երկը տենց մեծ ճանաչում գտա ոչ միայն հանրապետությունում, այլ նաև հանրապետության սահմաններից դուրս։ Քանի որ քամին ակտուալ է, հիմա էլ ձմեռը դրսում էլ տենց թեթևակի քամի է լինում, արի այսպիսի մի առաջադրանք տամ քեզ ու ինձ, բոլոր քամիով երկերը փորձենք միասին կատարենք, ասենք թե ով ինչ գիտի, ով ինչ է պայն կա, ով ինչ քամի ունի, հանի շախտա տաղավար ու սենց մի հատ ինձ բանը տաքուկ իրենց բնակարաններում դեմոկրատ բազմոցի վրա նստած, որ անկնդրում են երեկոն շանտում, թող մի հատ ինձ քամի մտցնենք, տեսնենք ինչ անի։ Ուշադրություն, ուշադրություն, Mobile Center խանութների ցանցը հանդիսանալով մի շարք համաշխարհային ընկերությունների պաշտոնական ներկրող Հայաստանում առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Գնումները հնարավոր է կատարել նաև առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապարիկ Mobile Center։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտող բարեկամներ, այս պահին իմպրովիզացիա, մենք փորձենք նմանակումներ անենք մեր տաղանդավոր երգիչներին, մեր ընկերներին և փորձենք մի փոքր բարձրացնենք ձեր տրամադրությունը շանթի եթերում։
Զարա Սահակյան եւ բնականաբար Ռաֆայել Երանասյան։ Շեթին։ Ու կամիներ քեզ նորից կորոնեն, արեգակներ քեզ նորից ամպույր կտան, ու իմ շուտեր քեզ նորից կճանաչեն, հոսքեր կասեն։ Անդրե Զարա Սահակյան։ Մեծ հայք, ժար դու խզարում ես, հիմա ես եմ։ Ովա խզարելու ծոցում։ Հիմա խզարում է Զարա Սահակյանը։ Նորից դու զարջեն, ես մեզ մարդ եմ, շուշուս կտրվան։ Միացել արա, միջև մտացեմ, ում կարելի անել։ Դա գնացիք։ Ես հիշել եմ։ Այդ է Սարգսյան։ Ես տողում էր ու նվիր մատիսին։ Հիմա ես միատեր եկ մտածիցի, խնդրում եմ, մի ասեք։ Ո կամի կամիմ բոզգիր իմ սել նարասավի, հետո համբյուրին բորոգված կեղևը ծարին, թող վերքը ծավ չպատճարի, ծարին թող ծավ չպատճարի, թող վերքը ծավ չպատճարի, ծավին թող ծար չպատճարի, սա ես, իմին ես սլիշեշ, սլիշը, սլիշը, նու սա ես, նու դավայ վեցուտ, կամի կամի ինձ նոր են կտանի, հերուները դեպի ես կրան տորպես ապտես ատեսանելի, կամի կամի ինձ նոր են կտանի, հերումները դեպի ամամամայի, կամի կամի վեր ել ամավելի, ես կրան տորպես ապտես ատեսանելի։ Բրավո, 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 Սապարեք Զարայի Զարջան, ապրես շատ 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 շատ, խնդրում ենք ավես զբաղեցնել արդեն քո տեղը, վայելել հանգիստդ։ Զարջան, ոնց որ ասում ա, շատ շնորհակալություն, որ այսօր եկար, ապրես։ Ռավջան, Ռավ, շատ լավ բա, Զարաջան, պրիվետ։ Ուրում են, քո հաղորդման շրջանակներում մենք ամեն ինչ արել ենք, նոր դուք նմանակումներ արեցիք, բոլորին ներկացրեցիք նմանակումներ, նախկիններից հյուր, Մարադոննաներ եք է տեսար, նախկինների կողմից նամակ, ստացել ես էլի բանա պետք բայց քո հաղորդմանը։ Ես առաջարկում եմ քո հաղորդման շրջանակներում վարք ձևակերպենք։ Քո մարդից նայն երեկոն շանթում վարք ձևակերպեն։ Վարք ձևակերպեն։ Բացի վարքից կարան օրինակ
ապարիկ ձևակերպեն, ինչի համար, ասա։ Ինչի համար։ Որ ընտանիքն էլ միավորեն։ Հա, ընտանիքն էլ միավորեն։ Հիմա դու առաջարկում ես ինչ, ընտանիք միավորենք, վարկ ձևակերպենք, որպեսզի ընտանիք միավորենք։ Հա։ Ոնց։ Դե, ունես շուտ, ես ունեմ դու ամուսնացի։ Հա, ես չեմ ուզում ամուսնանամ, որովհետև իմ ժամանակը չի, ցավը դառնա։ Ես էլ չեմ ուզում ամուսնանամ, տղեկ ջան։ Ճապելը, ճապելը, ճապելը։ Դեմոր հավաքի բոլոր ուժերը։ Խաբուր ջան, դու էլ օգնի։ Խաբուր ջան։ Հա, Խաբուրը ես է։ Խաբուրը ես է։ Այո, լուրջ եմ։ Հա։ Գոար ջան, մենք առաջ անգամ հանդիպեցինք, երբ որ երեկո էր Սայաթնովայում, հիմա երեկոնա Շանթում։ Քանի որ Խաբուր եմ, կարամ ասենք կամստանաս իմ հետ։ Ասեց, հա, դու հա։ Այո, բրավո, բրավո, բրավո։ Քարնա նման արևածո։ Միաթ ոնց էր ասում, հա։ Այո, հերուստատիտող բարեկամներ, ես էլ մնացել մենակ։ Ամուսնության առաջալ երեկոն Շանթում հաղորդման շրջակա շնորհավորում եմ, ծանոթանում եմ, շնորհավորում եմ ձոդը, ապրես։ Երջանկության արձունքները կարող եք բարել ուրախանալ, կարող եք բարել ուրախանալ։ Երջանկության անկյունները շրտներուս վրա դրոշվեցի։ Դենք, ինչպես տեսակ, հարգելի հեռուստատեսող բարեկամներ, մեր հաղորդման շրջանակներում ձևավորվեց մի հայ քրիստոնյա ընտանիք։ Բնականաբար այս հարցանիկը ես չեմ կարող բարեմ, որովհետև պետք այն է մեզ նորաստեղ ընտանիքի խաբորը։ Ամենակարևորը աստորությամբ լավ եղեք, առողջ եղեք, մենք գնանք այս ամեն ինչը նշելու, իսկ դուք տնից վայելեք ուղակի այս հրաշալի բանը, մենք կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի երեկոն Շանթում Շոյի շրջանակներով։ Սրտիս գիրկա հագեցուցի։